Պարոն Մարիան, այսօրերին շատ են հրապարակումները մեր զինծառայողների խոշտանգումների դեպքերի հետ կապված միջազգային տրիբունալ բարձրացնելու։ Ըստ ձեզ իրավական ինչ մեխանիզմներ կան միջազգային դատարան դիմելու և հաջողելու առումով։ Նախ պետք է հասկանալ, որ միջազգային քրեական դատարանը երկու հիմքով կարող է գործ քննել, հա։ Մեկ հիմքը այն է, երբ որ անդամեն երկու պետությունը, հա, վեճի կողմ տվյալ դեպքում, որոնց տարածքում համապատասխան իրականությունը տեղի ունեցել, համապատասխան արարքները, երկրորդը դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումն է լայն իմաստով։ Եվ տվյալ դեպքում ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը կամադրությունը ՄԱԿ-ի քրեական դատարանի չեն վավերացրել։ Չեն վավերացրել տարբեր պատճառներով, որոնց թվին է մասնավորապես դասվում երկրի ղեկավարության հնարավոր քրեական հետապնդման հարցը։ Երբեմն դա բարձրաձայնվում է, երբեմն ոչ, բայց ամեն դեպքում վավերացում չկա։ Հետևաբար դատարանը ինքն իր նախաձեռնությամբ, դատախազի նախաձեռնությամբ գործը քննել չի կարող։ Եվ որևէ հաղորդագրություն, որը կներկայացվի դատարանին, կլինի ապարդյուն։ Միակ հնարավորությունը Հայաստանի համար գործը դատարան հասցնելու, դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջոցովն է։ Իսկ ինչպես հասկանում եք, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը դա բավական քաղաքականացված մարմին է։ Դա մարմին է, որտեղ շատ հաճախ շատ կարևոր հարցեր լուծում չեն գտնում հիմնական անդամ պետությունների, հինգ պետություններից առնվազն մեկի կողմից իր վետո իրավունքի իրականացման պատճառով։ Հետևաբար այդ մեխանիզմը առաջի հերթին անիրատեսական է, և երկրորդ հերթին վտանգավոր։ Անիրատեսական է այն տեսակունից, որ շատ մեծ հավանականությամբ կարելի ասել, որ որևէ փորձ հարցը քրեական դատարանին հասնելու տապալվելու է առնվազն վետոյի արդյունքում, և վտանգավոր այն պատճառով, որ այն կարող է քաղաքական շարքումների առիթ դառնալ և քաղաքական ձևակերպումների առարկա դառնալ անվտանգության խորհրդում։ Կան այլ տեխնիկական խնդիրներ, որոնց մասին երևի թե այս փուլում այդքան էլ հարիր չէ խոսել, բայց առնվազն այս երկու պատճառը իմ կարծիքով դարձնում են ոչ այդքան իրատեսական և ոչ նպատակահարմար, հատկապես քրեական դատարանի մակարդակով հարց բարձրացնելը։ Ինչ հնարավորություններ ունենք մենք այս փուլում մարդուրանքների եվրոպական դատարան դիմելու հետ կապված, նույնպես կան տարակուսանքներ, դուք նշում եք, որ դա նույնպես անարդյունավետ պայքարի միջոց է այս փուլում։ Այն ոչ միանշանակ է առնվազն, միանշանակ կան հիմքեր դիմելու մի հետ, առնվազն Թալիշում տեղ ունեցածի հետ կապված, մասնավորապես ադրբեջանական, այո, զինվորների կողմից քաղաքացական անձանց սպանությունների հետ կապված։ Այս պահին ցավոք փաստական հանգամանքների մասին ինֆորմացիա այդքան էլ չկա, այսինքն մենք չենք կարող վստահ ասել, արդյոք խոշտանգվել են նոր են սպանվել, թե սպանությունից հետո արդեն խոսքը գնում է դիակների նկատմամբ անհարգալից վերաբերմունքի մասին, նույնը մեր զինվորների և սպանների մասով, բայց առնվազն Թալիշի դեպքերը և տեսականորեն նաև մեր զինվորականների դիերի հետ կապված գործողությունները արդեն ադրբեջանական վերահսկողության տարածքներում կարող են դառնալ գանգատի առարկա։ Բայց որքանով է դա նպատակարմար, դա մեկ այլ հարց է, հաշվի առնելով, որ այդ դատարանը ներկայիս պահի դրությամբ արդեն կայացրել է իր որոշումը, դիրքորոշումը հայտնել է, կապված նրա հետ, որ Հայաստանը և ոչ լղը, Հայաստանն է պատասխանատու լղը տարածքում արդյունքների խախտումների համար։ Եվ այդ ճանաչումը ոչ այդքան վտանգավոր է զուտ պատասխանատվության ծավալի տեսանկյունից, իսկ ծավալը երկու ստեք է մեծ։ Եվ Ադրբեջանում, և ՀՀ տարածքում կան բազմաթիվ գույքային միավորներ, որոնք լքված են իրենց տերերի կողմից կոնֆլիկտի ընթացքում, կոնֆլիկտի պատճառով, և անպասխան տերերը չեն կարող իրենց տները վերադառնալ, խոսքը գնում է և մեծականակ հայ փաստականների մասին Բաքվից, և մեծականակ ադրբեջանա հպատակների մասին ԼՂՀ և հարակից տարածքների, հա, պարագայում։ Բայց հարցը նաև այն է, որ դատարանը ըստ էության որոշ չափով հարցականի տակ է դնում ԼՂՀ ինքնուրույնությունը Հայաստանից, ինչը նպաստավոր չէ ինքնորոշման իրավունքի իրականացման պրոցեսի համար։ Պետք է միանգամից վերապահում անել, դատարանը չի ճանաչել ԼՂՀ-ն Հայաստանի մաս կամ Հայաստանի վերահսկողության տակ գտնվող միավոր միջազգային իրավունքի ընդհանուր տեսանկյունից։ Դատարանը ընդամենը ասել է, որ Հայաստանը ունի բավարար վերահսկողություն այդ տարածքում, որպեսզի կարողանա պարտադրել մարդու իրավունքների պահպանում, և ուստի պատասխանատու է, երբ դա չի անում։
բայց նման կարգի հարցերի լուծումը նպաստավոր չի ամեն դեպքում։ Այս պահի դրությամբ ադրբեջանական գործողությունները ապրիլի 2-ի լույս 5-ի, չնայած դրանց ցավալի հետևանքներին, նաև նոր շունչ են հաղորդում ինքնորոշման համար մեր պահանջներին, քանի որ ևս մեկ ապացույց է նրա, թե ինչքանով անհնար է հայաստանցի և Ղարաբաղցի քաղաքացիների որևէ գոյատևում, որևէ կարգավիճակով Ադրբեջանի ներքո։ Այս ագրեսիան, ես ագրեսիա բառը միջազգային իրավունքի տեսանկյունից չեմ օգտագործում, պարզապես վարապացույց էր այն հայատարածության մակարդակի, որը մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից քաղաքական մակարդակով։ Հա, ես չեմ խոսում անհատների մասին, ես խոսում եմ քաղաքական խավի, պետական քաղաքականության մասին։ Շատ մեծ քայլ էր իրենց կողմից այդ տեսանկյունից Սաֆարովի հետ կապված իրադարձությունները, երբ ադրբեջանցիները փաստորեն պետական սխրագործության մակարդակի բարձրացրեցին հային սպանելը, ազգությամբ հային սպանելը, և վերջին մի քանի շաբաթների գործողությունները էլ ավելի ակնառու են ցույց տալիս, որ Ադրբեջանի քաղաքական դիրքորոշումն է բնաջնջել ազգությամբ հայերին, որտեղ դա հնարավոր է, որտեղ բոլոր այն մեթոդները, որոնք կիրառվել են, խոսում են հայատյացության և հայերին որևէ կյանքի շանս չտալու մասին, հա, որևէ դեպքում, երբ որ անձը ընկել է իրենց ձեռքերը, անձը սպանվել է առանց որևէ անհրաժեշտության, պարզապես հայ լինելու պատճառով։ Եթե մենք նույնիսկ դիմենք էլ մարդու իրավունքների դատարան կամ միջազգային տրիբունալ, մենք մեծ հաշվով շանսեր չենք ունենալու հաջողելու, դրա համար անարդյունավետ կլինի դիմելը։ Ոչ, հարցը հաջողության շանսերի մասին չէ մարդու իրավունքների եվրոպական դատարանի դեպքում, հարցը դրա դրական արդյունքների մասին է, այսինքն եթե նույն Գուրգեն Մարգարյանի գործի օրինակով գնան անհատական դիմումներ, առավելագույնը ինչ կարող է այդ անհատական դիմումների արդյունքում լինել, դա պետության կողմից առանձին անհատների իրավունքների խախտումն է, իսկ այդ խախտման փաստը որևէ կասկած չի առաջացնում, և չեմ կարծում հիմա Հայաստանի համար այդ խախտման համար մի քանի հազար դոլար հատուցում ստանալը իրավաճորդների ամենակարևոր հարցն է այս մեծ խնդրի ներքո։ Հետևաբար ոչ թե անարդյունավետ է, այլ այն արդյունքները, որոնք կստանացվեն, այդքան էական չեն լինի Հայաստանի համար և առավելևս ԼՂՀ համար, իսկ դրա հետ մեկտեղ կան հնարավորություններ տեսական պահանջներ ներկայացնել արդեն ավելի բարձր մակարդակով, ՄԱԿ-ի միջազգային արդարության դատարանի մակարդակով, որի շրջանակներում արդեն կարելի է հասնել այնպիսի փաստերի ճանաչման, իրավական ճանաչման, որոնք շատ ամուր հիմք կստեղծեն միջազգային դաշտում ԼՂՀ անկախության ճանաչմանը։ Այսինքն Արցախի ինքնորոշման ճանաչումը պիտի լինի մեր օրակարգում, և ոչ թե կոնկրետ պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի ինչ-որ առումով և որոշակի պատժամիջոցներ կիրառելու։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից փոխհատուցումը, հա, որը կարող է սահմանվել քաղաքացական անձանց, դա այն գումարը չէ, որը կարող է որևէ կերպով սաստել Ադրբեջանին կամ կանխել իր հետագա նմանատիպ գործողությունները։ Դրա հետ մեկտեղ Ադրբեջանին որպես պետություն ավելի լուրջ իրավախախտումների համար պատասխանատու ճանաչել է, ինչը հնարավոր է անել ՄԱԿ-ի արդարության դատարանում, կարող է շատ լուրջ մեխանիզմ դառնալ և իրենց զսպելու տեսանկյունից, և իրենց կողմից նման քայլեր կրկնելու պարագայում արդեն շատ ավելի ուժեղ հիմքերի վրա գործողություններ կատարելու, և դիվանագիտական, և զինված մակարդակով։ Եվրոպական նացիաներում, հատկապես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մենք տեսնում ենք վերջին տարիների ընդգծված քաղաքականությունը և Ադրբեջանի կոնկրետ աշխատանքը յուրաքանչյուր պատգամավորի հետ, ինչի արդյունքում ունենում ենք ծախողված բանաձևեր մեծ հաշվով։ Այս դեպքում ինչ հնարավորություններ ունենք։ Անկեղծ ասած, վստահ չեմ, որ հարցի ճիշտ հասցեատար եմ, բայց քանի որ իրավաբան եմ, միջազգային իրավաբանության մասնագետ, իրավունքի մասնագետ եմ, ոչ թե քաղաքագետ, բայց այդուհանդերձ իմ կարծիքը այն է, որ այս պարագայում մենք պետք է մտածենք ճիշտ քաղաքական քայլերի մասին։ Ձեր կողմից նշված ացիաններում արդեն հնչում են առանձին պատգամավորների կոչեր ճանաչելու ԼՂՀ անկախությունը։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները վերջին տարիներին հաճախ են բարձրացնում, և դա իրենք անում են մեր
դիվանագիտական որևէ գործողությունների բացակայության պարագայում։ Հիմա եկեք պատկերացնենք, որ ի պատասխան Ադրբեջանի երկարատև քաղաքական դիվանագիտական քայլերի մենք էլ սկսենք որոշակի քայլեր ձեռնարկել, այսինքն առնվազն կապեր հաստատել համապատասխան պատգամավորների, պատգամավորական խմբերի, կուսակցությունների հետ, ակտիվորեն նրանց շրջանակներում տարածել ինֆորմացիան, որտեղ այս պայն կատարությունը շատ միակողմանի ինֆորմացիա գնում Ադրբեջանը, տեղ է հասնում ինֆորմացիա, որ իր տարածքը օկուպացված է, մենք տեղ չենք հասնում կամ շատ քիչ ծավալով ենք տեղ հասնում այն ինֆորմացիան, որ սա ազգի ինքնորոշման և ըստ էության ազգի գոյատևման համար պայքար է, և որ այս ազգը չի կարող գոյատևել իր գոյությունը պահպանել Ադրբեջանի կազմում։ Եվ եթե մենք հիմա հատկապես այս օրերի իրադարձությունների ֆոնի վրա սկսենք վերջապես դա անել, կարծում եմ մենք արդյունքները շատ արագ կտեսնենք։ Այսինքն ընդհանուր մինչև Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչում։ Ինչու ոչ, այս պայն կան արդեն կարծես թե 7 ԱՄՆ նահանգ, վերջինը Կալիֆորնիան է, ինչպես հասկանում եք, Կալիֆորնիան դա պարզապես նահանգ չէ, հա։ Կալիֆորնիան առանձին վերցրած աշխարհի մենակ 7 պետությունների է զիջում իր տնտեսության ծավալով, ունի մոտ 50 միլիոն բնակչություն, այսինքն ինքը համադրելի է մեծագույն եվրոպական պետությունների հետ։ Բնականաբար իր ճանաչումը դա պետության կողմից ճանաչում չէ, պետք չի ինչ-որ իլյուզիաներ ունենալ այդ տեսանկյունից, բայց այդուհանդերձ մենք տեսնում ենք առանձին համայնքների, առանձին քաղաքական խմբերի կողմից քայլեր, որոնք կարող են վաղ թե ուշ բերել նաև պետական մակարդակով, պետությունների մակարդակով ճանաչմանը։ Եվ բնականաբար խոսքը չի գնում Նաուրուի կողմից ճանաչման մասին, որը ֆինանսական ընդհանրը կարծես թե ծախսեր է պահանջում, ինչպես ցույց տվեցին Աբխազիայի և Օսեթիայի շուրջ իրադարձությունները, բայց խոսքը գնում է միջազգային հանրության ավելի լուրջ անդամ հանդիսացող պետությունների ճանաչման մասին։ Եվ կարծում եմ ակտիվ քաղաքականություն պետք է վարվի, պետք է հասցվի ինֆորմացիան, թե ինչպիսի գործողություններ է իրականացրել Ադրբեջանը, հատկապես քաղաքացիական անձանց նկատմամբ, հատկապես արդեն իսկ գերեվարված կամ սպանված անձանց նկատմամբ։ Ուզում եմ ասել, Կարմիր Խաչը այս անգամ շատ ակտիվ աշխատել են նաև նկարել, անգամ ասում է, որ այնպիսի կադրեր կան, որոնք հասու չեն մեզ իրենց սահմռկեցուցիչ լինելու առումով։ Կարո՞ղ է արդյոք որևէ ձևով նպաստել գործերի բացահայտման Ադրբեջանին որոշակիորեն սանձելու առումով։ Կարմիր Խաչի մասին խոսելիս պետք է հասկանալ այդ կազմակերպության շատ յուրահատուկ բնույթը, որպեսզի հնարություն ունենա անկաշկանդ և անվտանգ նաև շփվել բոլոր հակամարտող կողմերի հետ, Կարմիր Խաչը աշխատում է կոնֆիդենցիալության և չօգտության սկզբունքների հիման վրա։ Հետևաբար իրենք որևէ պարագայում չեն կարող որևէ կողմ ընդունել, իրենք համապատասխան կողմին իրենց պատահությունները արտահայտում են, քննարկում են իրադարձությունները, բայց երբևէ դուք չեք լսի մեղադրանքներ Կարմիր Խաչից բացահայտ կողմերի և անձանց նշումներով, քանի որ դա կհակասի իրենց չեզոքության և կոնֆիդենցիալության սկզբունքներին և վտանգիտակ կդնի այդ կազմակերպության կողմից հետագայում որևէ հումանիտար գործողությունների իրականացումը, այն որ հենց Կարմիր Խաչն է կարողանում բանակցել դիակների վերադարձը և գերեվարված անձանց վերադարձը, դրա շնորհիվ է, եթե այդ կազմակերպությունը սկսի կողմ ընդունել, նույնիսկ եթե ներկուստ իրենք ուզենան դա անել, նրանք այլևս չեն կարողանա այդ կարևոր ֆունկցիան կատարել։